44-օրյա պատերազմի 5-րդ տարելիցն է, սակայն մինչև այժմ հանրությանը հասանելի պաշտոնական տվյալները չեն արտացոլում պատերազմի իրական թվերը։ Միշտ պաշտոնական վիճակագրությունը ներկայացնում է զոհերի և անհետ կորածների որոշակի թվեր, սակայն դեռևս հստակ պատկեր չկա, թե իրականում քանի հայ զինվոր և քաղաքացիական անձ է զոհվել, և քանիսն են համարվում անհետ կորած կամ գերեվարված։ Ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանը ընդգծում է, որ պաշտոնական թվերը զգալիորեն փոքր են իրականությունից։ Նրա խոսքով իրական կորուստների թվաքանակը կարող է շատ ավելի մեծ լինել, քան այն, ինչ հրապարակվում է։ Այս անորոշությունը շարունակում է մտահոգություն առաջացնել զոհերի ընտանիքների համար։ Ակնհայտ է, որ թվաքանակը շատ ավելին է, քան իրենք այս կամ այն ձևով տարբեր լրատվական միջոցներով, տարբեր պաշտոնյաների շուրթերով տարածում են։ Այսինքն դա իր մեջ ոչ պետական, ոչ ռազմական գաղտնիք է պարունակում։ Չհրապարակելը ունի միայն մեկ նպատակ։ Այն թվերը, որի մասին պարբերաբար իրենք բարձրաձայնում են, դա իրականության չի համապատասխանում։ Եվ քանի դեռ այս իշխանություններն են այդ իրական պատկերը 44 օրյա եւ զոհերի եւ վիրավորների եւ անհետ կորածների եւ գերեվարվածների մենք չենք իմանա։ Իրական պատկերը միայն իշխանապողությունից հետո, եթե դրանք չվերարտադրվեն։ Մինչ այդ իրենց բացատրած ոչ պաշտոնական թվերը իրականության հետ որևիցե աղերս չունեն։ Եվ իհարկե իրենք ունեն մտավախություն, պատկերացրեք, եթե ասենք այդ թվերը կրկնապատկվի, օրինակ, ինչ է կարծում։ Այն էլ շուտով հերթական խորհրդանական ընտրություններն դրա նախաշեմին, եթե դա բացահայտվի, ինչ է կարծում։ Իրենց առանց այն էլ ցածր վարկանիշ ինչ կլինի։ Բացի պատկվի։ Եվ հետաբար մենք քանի դեռ այս իշխանությունները մենք այդ թվերին մեր ժողովուրդը, մեր երկրի քաղաքացիները, որին պարտավոր են ասել, ընդ որում ցուցակներով, անուն ազգանուններով, զոհվելու վայրով, գերեվարված ընկած տեղերով եւ այլն, բոլորը ցուցակներով պետք է տրվի։ Առաջին Արցախյան ազատամարտի ժամանակ այդ բոլոր ցուցակները բոլորը մեկ առ մեկ հրապարակվել էր, այդ թվում նաեւ անհետ կորածներ, գերեվարվածներ, հաշվանդամ դարձածներ, դրանք բոլորը միասին 4 էլեմենտ է, մարտական կորուստ է համարվում, զոհվածը, գերեվարվածը, անհետ կորածը եւ հաշվանդամ դարձածը, որը չի կարող շարք վերադառնալ։ Մեր մարտական կորուստները իրականում այն թվերը չէ, ինչի մասին իրենք բացատրեն։ Ավելին է, շատ ավելի։ Ասեմ ձեզ, մեր երկու հարևանները, առաջին հերթին Ադրբեջանը, առ այսօր զինվում է զորակոչյան լրացիչ, ամիսը նվազագույնը 1 կամ 2 զորավարժություն է անում տարբեր զորատեսակներով այլ երկրների զինված ուժերի անպատասխան ստորաբաժանումների հետ, այլչում ասում կարգով ավել ներքին զորավարժությունները, որի մասին ինք առանձնապես չեն բարձրացնում։ Եթե դրան էլ գումարենք, որ իբր Միացյալ Նահանգները այստեղ մեր տարածաշրջանում մասնապես Տրամպի ճանապարհ ուրեմն ստորագրված փաստաթղթի շրջանակում բերում է խաղաղություն, իրականության չի համապատասխանում։ Ինչու՞։ Որտեղ եթե Միացյալ Նահանգները ցանկանալ որ մեր տարածաշրջանը ամբողջովին խաղաղություն լինի, ապա առավել ագրեսիվ տրամադրված եւ հաղթական կողմին ինքը պետք է որոշակի առումով զսպեր։ Որը շատ բնական է Ադրբեջանի նման կեցվածքը։ Զսպելու փոխարեն Միացյալ Նահանգները հանում է 907 բանաձև, որով արգելում է, որ Միացյալ Նահանգները ուղղակի Ադրբեջանի Հանրապետությանը զենք եւ զինամթերք վաճառի։ Արգելք ինչի համար է հանում, որ վաճառի։ Իսկ Ադրբեջանը լրացուցիչ նաեւ ամերիկյան զենքով զինվելու դեմ է ուղղելու։ Առնվազն այստեղ 3 թիրախ կա, թիրախներից մեկը մենք չբացառելով եւ Իրանի Իսլամական Հանրապետությունը եւ Ռուսաստան դաշտությունը։ Դե այն քաղաքականություն, որ Ադրբեջան ներկայաց ռազմաքաղաքական ղեկավարությունը իրականացնում է տարածաշրջանում, իր ներկայությունը առավել այդպես գերակշիռ դնելու համար ինքը վերջին բացառում, որ նաեւ վտանգում է Ադրբեջանը, վտանգում է այդ պետության գոյությունը, որտեղ Ռուսաստան դաշտությունը կամ Իրանի Իսլամական Հանրապետությունը ձեռնոցներ դել եւ ռազմական գործողություններ սկսել առնվազն սա ինքնասպանություն է։ Այս Ալև Իշխանովի հասկանում թե չէ, ըստ էական չի, էականն է, որ կան շահագրգիռ շատ պետություններ, առաջին հերթին Թուրքիան, առաջին հերթին Բրիտանիան, Միացյալ Նահանգները եւ Իսրայելը, որոնք ցանկանում են այս տարածաշրջանը որպեսզի պայթի։
Հաշարն է, որ ռուսական զորքերը դանդաղ, բայց հաստատական կերպով առաջ են գնում ուկրաինական ճակատում, ապա Ռուսաստանի համար խնդրի առաջացնելու լավագույն պատրվակը երկու տարածք է, որտեղից կարող են սադրել եւ երկրորդ կամ երրորդ ճակատ բացել։ Մեկ Հարավային Կովկասն է, կոնկրետ հայ-ադրբեջանական բախում, երկրորդը Մոլդավիա, Մեջնեստրի, Մոլդավական Հանրապետության դեմ ագրեսիա։ Այս երկու ուղղությամբ այնուամենայնիվ փորձում են։ Չի բացառում նաև եւս երկու ուղղություն պատրաստում են, մեկը Կենտրոնական Ասիայի երկրներում, Ռուսաստանի դեմ եւ Մեծբալթյան Հանրապետություններում, Բալթիկ ծովում։ Այս 4 ուղղություններով պատրաստում են եւ ամենահավանականը, որ տարածաշրջանը կարող է պայթել Հարավային Կովկասն է եւ կոնկրետ հայ-ադրբեջանական այդ լարումները, որ գոյություն ունեն։ Ալիևը չէր թաքցնում, որ այս Հայաստանի Հանրապետությունը պատմական հայրենիքն է։ Նույնիսկ եթե պայմանագիրը կամ համաձայնագիրը եթե պայմանագիր չի, ու պայմանագիրը կարգով ավելի բարձր քան համաձայնագիրը, համաձայնագիր չպարտավորեցնող է։ Եթե այնուամենայնիվ ստորագրի ինչ-որ փաստաթուղթ, բայց եթե հարմար աշխարհակական իրավիճակ լինի, որ Ադրբեջանը ռազմական գործողություններ սկսի մեր դեմ, որիցը խոչըտոց չի խանգարելու։ Հավասիկ նայեք միջազգային իրավունքը եւ այդ միջազգային իրավունքը պաշտպանող ՄԱԿ-անդամության խորհրդի մշտական 5 անդամ երկրների լծակները աշխարհակական այս կամ այն process-ը կասեցնելու բավականին թույլ են կամ կարելի ասել բացառում են։ Հավասիկ Գազայի տեղ ունեցող դեպքերը ՄԱԿ-անդամության խորհրդը քանի բանաձև է ընդունել։ Աշխարհի շատ պետությունները դատապարտում են։ Երեք Նատանյահուն ՄԱԿ-ում ելույթ ունեցավ դալիճը համարը դատարկել։ Եվ ինչ դա կասեցնում է Իսրայելին եւ Իսրայելի վարչապետ Նատանյահուն Գազայում իրականացնել բարի ուղղակի իմաստով ցեղասպանություն չի կանգնեցնում։ Հետաբար եթե չի գործում իրավունքի ուժը, ապա գործում է ուժի իրավունքը, այսինքն միջազգային իրավունքը չի գործում, գործում է ուժեղությունների հանգամանքը։ Իսկ Հայաստանի օրվա իշխանությունները դեռևս ապավինում են միջազգային իրավունքին։